Այսօր համացանցում հայտնվել է անվտանգության խորհրդի նիստի ձայնագրությունը, որտեղ գլխավոր շտաբի նախկին Պետոնի Գասպարյանը ներկայացնում է, թե 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմում ինչ իրավիճակ է հայկական կողմում։ Արմրու լրատվականը փորձեց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանից պարզել, թե արդյոք օրենքը թույլ է տալիս Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի նիստի ձայնագրությունները հրապարակել, թե ոչ։ Հաշվի առնելով, որ ըստ էության 16 թվականից ժամանակական փոփոխություններից հետո անվտանգության խորհրդի մասին օրենք է ընդունվել։ Այո։ Անվտանգության խորհրդի գործունեությունը դերցան կանխավորվում է այդ օրենքով։ Քում հատված կա, եթե ճիշտ եմ հիշում։ Այո։ Հիմա չեմ կարա էլի այսպես ոտի վրա ասեմ։ Այնտեղ հատված կար, որտեղ պետք է արձանագրված է, որ նիստի օրակարգը, հարցերի քննարկման բովանդակությունը եւ ընդունված որոշումները հրապարակման ենթակա չեն։ Այո։ Բայց նույն այդ դրույթի մեջ սահմանված է, որ սույն կանոններից բացառությունները կարող է սահմանել վարչապետը։ Այո։ Հիմա դրա համար ճիշտ կենի, որպեսզի իրավաբանները տեսնեն, արդյոք իրանք առաջնորդվել են այդ նորմով, թե ոչ։ Այո։ Եվ եթե այդ նորմով են առաջնորդվել, ապա պետք է հստակ երևա, որ այդ բացառությունը սահմանել է հանրապետության վարչապետը, եւ միգուցե նաեւ բացառություն լինի, ինչ նպատակով է դա արվել։ Որովհետև այն ինչ որ ես հիմա լսեցի, հատվածական է ներկայացված, ըստ էության հնարավոր չի ամբողջական պատկերացում կազմել քննարկման ընթացքի եւ առանձնահատկությունների մասին։ Եվ հրապարակող մարմինը պետք է հստակ նշի, որ դա արվել է վարչապետի թույլտվությամբ, այլ ոչ թե իր սեփական նախաձեռնությամբ։ Պարզ է։ Եվ հավանաբար նաև պետք է պարզենի, ինչ նպատակով է դա արվել։ Իսկ ինչ է ասում ներկայիս Հայաստանի Հանրապետության օրենքը, մասնավորապես անվտանգության խորհրդի նիստերի կազմակերպման եւ անցկացման մասին 4-րդ հոդվածի 14-րդ կետը սահմանում է։ Անվտանգության խորհրդի նիստերի օրակարգը, նիստերում քննարկված հարցերի բովանդակությունը, ինչպես նաև քվեարկության արդյունքները հրապարակման ենթակա չեն։ Սույն կանոնից բացառությունները սահմանում է վարչապետը։ 15-րդ կետի համաձայն անվտանգության խորհրդում քննարկ հարցերի եւ ընդունված որոշումների մասին վարչապետի հանձնարարությամբ կարող է տարածվել պաշտոնական հաղորդագրություն։ Մնում է Օնի Գասպարյանի փաստաբանները պարզեն, թե արդյոք վերոնշալ ձայնագրությունը հրապարակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի թույլտվությամբ։